Հայեր, բարև ձեզ. Սկանգնեմ, որ չշարժվի, եթե մարդկանց տենում եք. Եթե դվիժվածքներն են. Են լրատվականները, որ ձեզ վիշկա են ցուստալի, վիշկեն այ են, ես առաջնագիծն է, քանի որ կապ չկաստը, ես դրա համար վիդեո եմ զապիսանում, լայվ չեմ կարա անեմ, այսան, կոչով դիմում եմ բոլորին, լրատվականներին, են գլուխները չգիտեմ ինչի համար կորցրած անուղեղ գյադեքին, ում ուշումիտքը պրոստը ինֆորմացիայի աղբյուր ունենալու բաննա, որ իրանք ինֆորմացիա ունեն, իրանք եսի մով են, ուրեմ նայեք, այս ուղտերը հետ չեն շարժվը, ես չգիտեմ այդ ինվորմացան ով ատարած է, որստե վսյո գնացին լավա, կայվոտը, հենա երթվում եմ իրանք են, ստել, ստել, այս ճամպով գնում ես, մի հատ մեր ավտոնա, մեր ոնցից, ուվսյո, դալ չէ իրանք են, այս վիշկից մի քիչ են կոմել լիչնա, հետ են գնացեն ընդամենը 200-300 մետր, ու եվ որ հետ է կանք, արդեն շատ լուրջ կխոսանք սերանց է սարի թտվողի հետ, ու հանգստությանս մի նայք, հետս ընս տղեք են, ընս տղեք մեզ միացը, բացի եղասներից, անդորի մասին, առաշնագիցն է ու անդոր, անգիստ, խախանդ, բայց լարված, սրանից ավել հստակ ինվորմացիա, ով որ փորձի ձեզ տալ, առանց այսքանը նկարելու, զուծ սլուխներով, լսելով, իրա ստեղծած աշխարով, իրան վնուշկած ինվորմացիոն աղբյուրով, պրոստ են, որ չգիտեմ ինչ ասեմ, արխային թքեք բեինի մեջ, որտև նման ուղտերի պատճառով է, որ լիքը մարդ լարված է, լիքը մարդ հանգիստ է, ու շատ հաճախ երևի 99% դեպքերում, այն ստեղից նոր մենք ենք արդեն, բնականաբար ցույց չեմ տա, բայց ստեղից մենք ենք, ես չգիտեմ, ես ահավոր ներվանացած եմ, ես երկու օրա Հայաստանի մի ծերից մի ուսցերը գժի պես գնում գալիս եմ, գնում եմ Վարդենիս, գալիս եմ Սյունիք, գնում եմ Վարդենիս, գալիս եմ Սյունիք, Վարդենիսում պտի հելնեինք դիրքեր, կանել որ հարցնում ես, կամ դիմում ես, կամ լավ է, նորմալ է, լավ է, նորմալից հետո հայտարում են 300 մետր եկել են առաջ, դրա համար ես անգամ որոշենք ոչ մեկի չլսենք, ոչ մեկի չհարցնենք, մարդու մտքին տեղլնի, մենակ կապիկ լողցանելով չի, թութակ ներկելով չի, կալողունությունով չի, շոու սարքելով չի, չէ, մենք ռեալ եք անկ առաջի գիծ, անկախ նրանից, մեր զենքը քարնա, մեր զենքը զենքնա, մեր զենքը մենք ենք, ի տարբերություն շատ շատերի ավելավա ես ես վերևում, մերնեմ այս պորնիկի վաստակների դեմ արդեմ կայնած, կան մի երկու հատ ֆոտո անեմ, վիդյո անեմ, ես իմ ինչ անեմ, շուշուտ, հասնեմ տուն ու քնեմ ու սպասեմ երբ են գալի, տանս մեջ ես իմ ինչ անեմ,
Ես այսքան վաղ դիմել եմ ամենալավ, նորմալ տոնի մեջ. Ես հիմա շատ խիստ ու լուրջ զգուշացնում եմ կապիկ լողցնողներին, կապիկ մի լողցրեք ես թեմաների վրա. Ես եմ ձեզ խոստանում, սաղիդ վրա ծանր եմ նստեցնելու, կայանալու, նկարվելու, թույն լրագրող երևալու, թույն ղեկավար երևալու, ղեկավարի ճուտ երևալու. Ես իմ վաբշե ով որ մեկը տին չեք երևում, չգիտեմ, թույն ընդիմադիր երևալու, թույն դիմադիր, թույն վաբշե տենց դեմք էր բան. Ես հենց հիմա դեպի լիճ տանող են ամենը առաջի գծում եմ, դրանից այն կողմ տեսակով են, ինչ են, եկեք ստեք անեք կողքս, չէ հավայի թութակ մի ներկեք, հանգիստեղ եք, անդորը կա, լարված է, հա, բայց նորմալ է, հանգիստը, մենք ստենք, այսքանը, ավել բան չունեմ ասելու, հում էլ ինձ զգուշացրել եմ ռազմականացված լեքսիկոնով ասեմ, հա ձեզ, համարեք տարվածա չոտկի հրաման էլ կապիկ չլողցնեք, ռեալ անում եք գործ արեք, ռեալ անում եք հետներս չլվեք, վերջի անգամ ես իմ եպեմ զարթնեմ, ինչև իմա չեմ քնե, երկրի մի ծերից մյուս ծերը, գնում գալի, գնում գալի, եկեք հետներս չլվեք, ռիսավացը մի եղեք, գալճկի խաթել բան մի արեք, որտև են ովքեր գիտեն ճիշտը, սկսած ինձնից, է ինչ աշկով ձեզ պտի նայան մտացակ էլ է, ստեղ ենք, եկեք, համեցեք, նկարվեք, ասեմ մարդը համանում ու համնկարվում ու, ոչ թե ոչ մի բան չի անեմ, բայց հոչի նկարվում, հոչի խոսում, հոչի սենց մի ես իմ ինչ, այդ գլուխները թապ տվեք օբշի, հասկացեք ում եք խապում ինչի հաշվին ու վաբշի, ստում ես պարզ հասկացեք, հստակ հասկացեք,